Բավական հետաքրքիր է սպասում նախընտրական եւ այն ինչ որ կատարվեց էլեկտրոէներգիա եւ գազի հետ ավելի շատ նաեւ առնչվում է այս հարցին ես չեմ բացառում որ եթե համաշխարհային շուկայում այս միտումները գնան եւ նավթի գինը նվազի դրա հետ կապված զուգահեռ նաեւ գազի գինը նվազի դեկտեմբեր ամսին նորից անդրադառնան ցակագների խնդրին ինչ վերաբերում է այսօրվա այս ցակագնի իջեցման փաստին որ փաստորեն 5.3%-ով են պատրաստում միջեցներ, ուղղակի դես հիշեցնեմ, որ անցյալ տարի, մի շուտ 1 տարի առաջ 15%-ով բարձրացվեց ցակագինը, եւ դրանից 1 տարի առաջ էր ցակագինը, երբ որ բարձրացվեց, այն ժամանակ 42-ից, հա, դարձավ, հա, 42-ից դարձավ 48, այդպես էր, մինչ այդ 38 էր 13-ից 14, 38 դրամից։ Եվ քննարկումներ էլի բուրըն տեղի ունենում, Հանրային ծառայությունների հանձնաժողովների պատասխանատուն նաև պարոն Բաղրամյան ասացին, որ սա ժամանակավոր երևույթ է, որովհետև հետսում առաջացել են ֆինանսական դժվարություններ, եւ այդ ֆինանսական դժվարությունների կապակցությամբ մենք ֆինանսական ճեղքվածքը պետք է փակենք ցակագնի բարձրացումը, բայց դա ժամանակավոր երևույթ է։ Այսինքն ժամանակավոր դա նշանակում է, որ երբ որ այդ ճեղքվածքը փոքրանար, մենք այդպես ենք հասկանում, ցակագինը պետք է իջներ։ Բայց հետո տեղի ունեցավ 15 թվականի բարձրացումը, որը անհասկանալի էր այն առումով, որ ընդհանրապես 100 քանի միլիարդ կամ 200 ավելի շուտ 250 միլիոն դոլարի պարտքի պատճառը ոչ թե մենք էինք, այլ դրիֆ այլ պատճառով էր դա տեղի ունեցել, ինչի մենք պետք է փորձենք նաև դա փոխհատուցել, բայց դե հիմա տեղի ունեցավ այն ինչ որ տեղի ունեցավ։ Հիմա մենք փորձում ենք վերադարձնել երևի 5 դիրքեր, բայց ընդամենը 5%-ով, ես էլ ուզում եմ հասկանալ, թե այդ 5%, 5.3%-ը ինչ կտա մեզ։ Եվ արդյոք դա այն մաքսիմումն էր, որ կարող էին անել։ Առաջինը մաքսիմումը չէր, նույնիսկ էլեկտրոէներգիայի նվազման հետ կապված, որովհետև երբ որ նայում եք էլեկտրոէներգիայի ընդհանրապես ցակագնի ձևավորումը, ինչպես է տեղի ունենում մեթոդիկան, որի մասին ես անընդհատ խոսում եմ, այդ մեթոդիկան որևէ առաջություն չունի շուկայական տնտեսության հետ, եւ այդ մեթոդիկայի պայմաններում իհարկե կարելի է ցակագինը 50-60 դրամ է դարձնել, նայած թե ինչ եք ցանկանում այնտեղ անել։ Եվ հակառակը, ինչ կտա տնտեսությանը, ես հաշվեցի, որ մոտ 8 միլիարդ տնտեսում դրամի առումով, ամբողջ տնտեսության մասշտաբով 48 դրամի սահմաններում, երբ որ իշնում է 46, ես այդ երկցակագնային հաշվարկներ չեմ կատարել, ընդհանրապես էֆեկտը դա է լինելու, թե ու մոտ, ինչ մոտ, մենք, եթե վերցնում ենք հաշվարկելով, որ 250 կիլովատ-ժամ են հաշվարկում մեր վրա այդ դոտացիաներ տարու ժամանակ, ընդհանրապես ամեն մի ընտանիքի վրա ամսական խնայողությունը կլինի 680-ից 700 դրամ։ Ինչ վերաբերում է սուբսիդավորման համակարգի, այնպես ասած, իր ֆունկցիան կատարելու եւ վերջացնելու հետ կապված, այս տեսանկյունից կարելի է ձևակերպել, որ կոնկրետ մենք ունենք ոչ թե ցակագնի իջեցում, այլ բարձրացում։ Այսինքն, բնակչության միստվար զանգվածի համար, որը, այսինքն 250 կիլովատն էլ, այսինքն այն գումարը չի, որ հասարակության մեջ հաշվարկներ կա, որ մոտ 600 հազարից ավելի բնակիչ, այսինքն սպառում է նման քանակությամբ էլեկտրաէներգիա, եւ բնականաբար դառնում է մի հանգամանք, որ մենք ոչ թե ունենք ցակագնի նվազեցում, այլ ունենք ցակագնի բարձրացում, եւ թող ձևակերպում է տալիս են նվազեցում, այս պայդերությամբ նվազեցում, բայց եթե օգոստոսի 1-ից արդեն սուբսիդիան վերացած գումարում ենք, մենք այդ թվաբանության մեջ, այսինքն նա նվազեցում չի։ Եվ պարոն Խաչատրյանն էլ ճիշտ նշեց, որ այսինքն այդ տոկոսային տարբերությունները մենք որ դիտարկում ենք, բնականաբար դառնում է, որ ունենք մենք գնաճ։ Տնտեսության վրա դա ինչպիսի էական ազդեցություն կունենա։ Կարծում եմ, պետք է բաժանել սա երկու մասի. առաջինը տնային տնտեսությունների վրա ազդեցություն եւ ընդհանրապես արդյունաբերություն եւ այլն։ Բնականաբար տնային տնտեսությունները որոշ, այսինքն օգուտներ կունենան, բայց դա էլի էական ազդեցություն չի թողնի վերջիններիս տնտեսական կյանքի կամ ընդհանրապես բարեկեցության բարձրացման վրա։ Իսկ արդյունաբերության ոլորտում շատ ավելի հետաքրքրված պետք է լինեն էլեկտրաէներգիայի ցակագնի նվազեցման, որովհետև դա առաջին հերթին ապահովում է վերջիններիս համար մրցունակություն։ Ընդհանրապես էներգետիկական շուկան մեզանում կարելի ասել հնացած մեթոդներով է կարգավորվում, հարկադրական պուլի այս սկզբունքը, որ դրված է, նույնիսկ մեր ԱՊՀ գործընկերները, Եվրասիական միության գործընկերները վաղուց հրաժարվել են այս մոդելից, նույնիսկ Ղրղստանը։
Չեմ ասում Բելարուսը, որտեվ այնտեղ ամեն ինչ պետականորեն կարգավորվող ուղայաց ինտեգրացիայի մոդել է, որը լավ թե վատ կարելի ասել սովետական մոդելն է կրկնում, եւ կորուսների, այսպես ասենք, չափը բավականաչափ փոքր է ցանցերում ընդհանրապես համակարգում, մինչեւ 8.9%. Մեզանում իշեցնեմ այդ կորուսների չափը 12-ից 13%-ի սահմաններում է, մի քիչ իջել է իհարկե, այո, բայց դա ըստ էության աննախադեպ մեծ ծավալի կորուսներ են։ Թվում է, թե մենք մասնավորեցրել ենք ցանցերը, իրականում մեր պետական համակարգի ցանցել է Ռուսաստանի կամ նրանից ածանցյալ պետական ինչ-ինչ ընկերությունների օֆշորային, եւ այդ պատճառով ծախսերի այդ ուրճացում է գնացել։ Հետևաբար առաջիկա ամենայն դեպս սակագների վերանայման ըստ օրենքի 6 ամիս է, առնվազն 6 ամիս թերևս այս որոշումից հետո կարելի է չսպասել, բայց եթե ողջամիտ գտնվի այս նոր սեփականատերը, ինքը արդեն իր նախաձեռնությամբ կգա իջեցման առաջարկով հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողով։